Անի ջան, սկսենք։ Դուք ասացիք, որ այլևս վճռական փոփոխությունների ժամանակահատվածն է, որովհետև քաղաքացիների մի մասին բանտարկում են, մյուս մասին զոմբիացնում։ Վճռական ինչ փոփոխություններ դուք կարող եք անել և դրա համար անհրաժեշտ ռեսուրս արդյոք ունեք, թե չէ, թե օրինակ հետագայում պատկերացնում եք, որ կարող են լինել և նախընտրական, և հետընտրական դաշինքներ։ Իրականում ռեսուրսը այն մարդկայինն է ամենակարևորը, եթե կա մարդկային ռեսուրս, կա միտք, կա գաղափար, մնացած բոլոր անհրաժեշտ ռեսուրսները ըստ ինձ կհավաքվի, եթե ֆինանսականին է վերաբերվում, եթե կա մարդ և կա, ասում, միտք, մնացած բոլոր հարցերը լուծելի են։ Նախընտրական և հետընտրական պրոցեսների մասին այս պահին միանալու առումով չենք մտածում, որովհետև եթե մտածենք այդ ուղղությամբ, ուրեմն մեր այս նախաձեռնությունը անիմաստ է։ Մենք անելու ենք մեր աշխատանքը, առաջի քայլը լինելու է բազմաթիվ ունակ և երկրի մասին մտածող մարդկանց մեր պրոցեսների և մեր խմբի մեջ մտցնելը, արդեն բազմաթիվ մարդիկ, մոտ 400-ից ավել անձիկ եկել էին։ Հաջորդ քայլում կգա նախընտրական, իրական նախընտրական ժամանակաշրջանը, գարունը, և այն կախված նրանից, թե մենք ինչ արդյունքների ենք հասել, սոցհարցումների, մարդկանց մոտ մեր գաղափարների ընկալման տեսանկյունից, այդ ժամանակ որոշումը կկայացվի կոնկրետ ընտրություններին ինչպես մասնակցել, բայց այս պահի դրությամբ երբեք չենք մտածում, ինչ-որ մեկի հետ պետք է միավորվենք կամ նպատակը դա չի։ Նպատակը ինքնուրույն, կայուն և ոչ միայն կարճաժամկետ, այլ երկարաժամկետ Հայաստանում փոփոխություն բերող և կառուցվածքային, քաղաքական կառուցվածք ստեղծող ուժի ստեղծումն է։ Իսկ բանտարկվելու հեռանկարը ձեզ չի անհանգստացնում, հաշվի առնելով նաև այն, որ որոշակի ժամանակ այնուամենայնիվ իրենց հետ աշխատել եք և կարող են, չգիտեմ, կամ կոմպրոմատներ ունենալ, կամ ինչ-որ մի օր արթնանաք և տեսնեք ինչ-որ քրեական գործում եք ներառված։ Դե ներկա պայմաններում քրեական գործի կա, քրեական գործ առաջադրելու համար մի քանի բառը ամբողջությամբ բավարար են, փորձը ցույց է տալիս, այսինքն բոլորը այդ վտանգի տակ են, բայց վախենալ ասելը ոչ մեկին հաճելի չի իհարկե բանտարկվելը, բայց եթե մենք մեր անձը չենք կարում, նույնիսկ վախենում ենք բանտարկությունից, ուրեմն մենք քաղաքականությունում անելիք չունենք։ Այսինքն, եթե ուզում ես մի հատ իրական փոփոխություն բերես, մարդիկ հանուն Հայաստանի Հանրապետության իրենց կյանքը նվիրաբերեցին, իրենց երեխաների կյանքը, եթե մենք չենք կարող տրամադրենք մեր ժամանակը, ուրեմն կամ առավելագույնը կարող են մեզ անել բանտարկել, ուրեմն մենք ինչ գործ ունենք ստեղ և ինչ գործ ունենք հանրայինի մասին մտածելու։ Պետք է մեր անձնականով ուրեմն զբաղվենք։ Եթե զբաղվում ենք, ուրեմն այդ բոլոր ռիսկերը հաշվի առնելով, բայց գտնում ենք, որ արժի այն պրոցեսը, որին մասնակցում ենք, որ մենք այդ ռիսկերի գնանք։ Իսկ կոմպրոմատների քեյս ունեն ձեր դեմ, կարող են ունենալ ձեր դեմ, օրինակ։ Ես ասեցի կոմպրոմատների, ես իմ կյանքով, ես վստահ եմ, որ երբևէ ես հակաօրինական արարք չեմ արել, իսկ այն ինչ որ, ասում, կոմպրոմատների տեսանկյունից փաստ Սամվել Կարապետյանի դեպքը ձեզ վկա, որ որևէ խոսքի համար ձերբակալել են ու երկար ժամանակ պահում են։ Հայաստանի Հանրապետությունում, չգիտեմ, բարձրաձայնել են թե չէ, որ կարող եք նույնիսկ հարցումներ անցկացնել, բազմաթիվ մարդիկ, ովքեր թմրանյութերի վաճառքի համար ձերբակալված մարդիկ, դատարանի որոշմամբ տնային կալանք են կրում, հստակ եմ ասում, ես մի քանի օրինակներ գիտեմ, ու մեծ քանակի թմրանյութերի պատճառով մարդիկ կան, ու մարդիկ, ովքեր խոստովանել են իրենց մեղքը, նման մարդիկ տնային կալանքում են, կան մարդիկ, ովքեր վաճառքով զբաղվողներ, կան մարդիկ, ովքեր սպանության հոդվածով են մեղադրվում և նույնպես խոստովանել են, էլի գտնվում են տնային կալանքում, բայց մարդ, որը խոսքի համար, չգիտեմ, մեր հոգևորականները, մեր գործարարները, այսինքն, այս ամենը կա, բոլորս այդ ամեն ինչին տեղյակ ենք և տեսնում ենք։ Շնորհակալություն։